Վայ շատ լավ գործ է, չես պատկերացնում։ Լևոնին շատ օգնեց։ Հա, հա, նույնիսկ ժամերն է շատ հարմար։ Հա դե լավ, Մարիա, մի խոսքով։ Վաղը կգամ մանրամասենք պատնեմ։ Ռոման, ես հիմա գնում եմ։ Մամային ոչ մի բան չասես, լավ։ Հասկացա։ Հանգիստ գնացեք, ես այստեղ կլինեմ, խնդիր չկա։ Ինչ ա եղել։ Ստեղ ասել են։ Ես հիմա գնում եմ, լավ։ Դավիթ, ինչ ա եղել։ Մաքսը։ Մաքսը ավելի ա տվել մի հիվանդանոցն ա։ Հանիկ ասեց, որ Մաքսին տարել եմ հիվանդանոց։ Պապան էլ հիվանդեղ է, ես էլ գնում եմ։ Ես էլ եմ գալիս, ես էլ եմ գալիս։ Դու ուր ես գալիս, չի համար։ Չէ, դու մնում ես տանը։ Չէ, էլի Դավիթ, խնդրում եմ, ես կգամ, չեմ խանգարի, ոչ իմ բան չեմ ասի, չեմ խնդրում եմ, գամ։ Լավ, հալի շուտ։ Հալի շուտ։ Շեշտել է, լավ ես, լավ ես, ոնց որ ուզենաս հա հիշասնես, որ մի բան է ինչի։ Ես անհանգստանում եմ։ Հասկանում եմ, բայց քո աչքով տեսար չէ, որ ամեն ինչ նորմալ է, այսօր լավ է։ Ես լավ լինել է, կարճ ատևում, ժամանակավոր է, բավականը մի փոքր ստրեսային իրավիճակ ու մանեն էլի կկործնի իրան։ Դե դել եմ հասկանում, բայց պետք չի հա շեշտել։ Հիմա ինձ ուրիշ բան ասա, ինչ գործ ունես դու այդ դպրոցում։ Ինչ դպրոցում։ Չհետք ես արամ, ես գիտեմ, որ դու ընդունվել ես աշխատանքի դպրոցում։ Մեր որ տեղեց ես իմացել։ Դա ես հարցում երկրորդականը, ես ուզում եմ հասկանալ, նպատակդ որն ա։ Ինչի տա պետք, ինչի ես հասնել ու դրանով։ Ինչ իմ պետք է, ես արդեն հասել եմ։ Արամ, ես վախենում եմ կեզ համար, ես լուրջ մտահոգվում եմ։ Բավ, դրա կարիքը չկա, համարի որ ես ուղղակի աշխատանք եմ գտել, հասարակ աշխատանք։ Ինչ-որ բան կարողացել ես պարզել։ Դեր չէ, բայց այդ ամեն ինչ է ժամանակի հարցը։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե դու ինչի ես ուզում, որ մենք ձև տանք, իբր երկու տարի առաջ ոչ մի բան չի եղել։ Որովհետև դա առաջին հերթին Մանեի համար է կարևոր։ Դու չես թողնում, որ վերքերը սպիանան, չես թողնում, արա։ Ես հասկանում եմ, քո մեղքի զգացումն էլ եմ հասկանում, բայց չի կարող այսպես շարունակվել, ուշքի արի, հերիքա։ Ես ինչ ես անում։ Մի հատ նայի դպրոցի դիմաց։
Ինչ? Վայ, ասում եմ մի հատ նայ դպրոցի դիմաց. Սրանք ստե ինչ են անում։ Ինչ եմ անում, քեզ են սպասում։ Հա, Սառա, դու մտի դպրոց, ես հետ ներեք խոսամ։ Իհարկե ոչ։ Չի հասկացա, Սառա, ասում եմ մտի դպրոց։ Ես հետները կխոսեմ, կպայմանավորվեմ, որ դասերից հետո հանդիպեմ հետները։ Լսի, դու կարողը դեբիլ ես։ Չես տեսնում, որ իրանք երկուսով են դումենակ։ Լևոն ջան, քնած չես։ Պապի։ Չէ, այ։ Բայց քնած չես, ինչի՞ դու չես գալիս սենյակից։ Մտածում էի։ Հա, դե ի՞նչ ես մտածում։ Ե ջանկա։ Բանը ավել։ Պապի դե ասա։ Լևոն, նենց լսի։ Դու չէիր ուզում, չէ հետ դպրոց գնալ։ Հա, բայց դու ուզում էիր։ Հա, բայց եթե քեզ լավ չես զգում, մտածում եմ… Համաձայն ես, որ չգնա։ Այդ չէիր ուզում, չէ։ Պապի, ես առաջին օրվանից քեզ ասում եմ, որ չեմ ուզում գնամ։ Ես ատում եմ այդ տեղը, բայց դու հակառակն ես ինձ համոզում։ Չես համաձայնվում, ասում ես, չէ, պետքա գնամ, հիմա ինչ փոխվեց։ Զարմանալի մարդ ես։ Ասում եմ մի գնա, հավան չես։ Ասում եմ գնա, էլի հավան չես։ Բան չհասկացա։ Ինչ ես նայում։ Ինչ ես ուզում հասկանալ։ Ուզում եմ հասկանամ, ինչ ես սենց բաներ խոսում հիմա։ Ուզում եմ հասկանամ, այն օրվա իմ ու Մաքսի կռիվ ինչ որ ձև կապ ունի ես քո ասածների հետ։ Չէ։ Մաքսը ինչ կապ ունի։ Ասեմ ինչ կապ ունի։ Այդ պապայի բալեն գնացել հորը բողոքելա։ Հերնել եկել քո առաջ պայման ա դրել, որ ես չպետքա գնամ։ Քո այն օրվա արածը չէր կարող անհետևանք մնալ։ Լավ երևակայություն ունես։ Բրավո։ Տենց է, հաստատ տենց է։ Ուղղակի չես ուզում ինձ ասես։ Ուզում ես նենց ստացվի, որ իբր ես ինքնակամ եմ դուրս եկել, չէ՞։ Եթե ուզում ես, կգնաս։ Այնտեղից քեզ ոչ ոք չի հեռացնի։ Ուղղակի… Եթե տենց է, ուրեմն կգնամ հաստատ։ Ինձ կլսես։ Ես վախեցած, ճիշտ ասած։ Վախենում եմ էլի կռիվների մեջ ընկնես, այն ինչ որ տեսա, այսպես ամեն օր կռվելով ուր պիտի հասնենք։ Պապի, ես չեմ ուզում թողնեմ դպրոցը, վերջ։ Բայց ուզում էիր, չէ։ Հիմա էլ չեմ ուզում։ Եթե ամեն ինչ ճիշտ ես ասում, եթե չես խաբում ինձ, որ Մաքսի երեքո դեմ ոչ մի պայման չի դրել, ուրեմն ես կգնամ։ Հիմա ինչ, ստուգում ես, տեսնես ճիշտ եմ ասում, թե սխա։ Չէ, ստուգելը չի հարցը։ Ուղղակի հիմա ամեն ինչ շատ է խորացել, եթե թողնեմ դպրոցը, եթե սկսեմ չգնալ, մի քիչ ուրիշ ձև կհասկացվի ամեն ինչ։ Մաքսը սխալ կհասկանա, հա՞։ Նաև ինքը։ Լավ, իսկ հնարավոր չի է տղայի հետ լեզու գտնել, հա՞։ Իրար հետ խոսակ, հասկանակ իրար, կուզես կանչի մեր տուն, ես էլ կխոսեմ հետ։ Ինչ։ Ինչ անեմ, կանչեմ մերտում։ Հա։ Պապի, լավ էլ ինչ ես խառնվել սենց իրա։ Դե հիմա չենք կարող սաղս իրար հետ լավ լինենք։ Ու համել ինչ կարևոր է ես ու Մաքս իրար հետ ոնց ենք։ Հասկանում եմ, բայց ախր էսպես… Պապի, վերջ, վերջ պապի, չի քննարկում։ Էլ մի մտածի դրա մասին։ Ու եթե ես իմացել եմ, որ այդ լակոտը հորը բողոքելա, ես… գիտեմ նրան իշկանը։ Չէ, Լևոն ջան, էպսի բան չկա, հաստատ չկա։ Ավելի լավ, էլ մի մտածի դրա մասին, վերջ։ Հետով ա, պապի։ Ինչ կարևոր մարդ։ Պապի, սպասի, հետով ա։ Սպասի, պապի, սպասի, տենամով էր, ասա։ Ասի չգիտեմ, կարևոր մարդ չի։ Բայց ինչի խառնվեցիր իրար, եթե կարևոր մարդ չէր, ասա տենամով էր զանգում։
կասկածամիտ ես դարձել։ Մի բանը, որ մի անգամ ասում եմ, երկրորդ անգամ մի հարցրու։ Իսկ չես մտածում, որ կասկածամիտ եմ դարձել, որովհետև դու սկսել ես քեզ տարօրինակ պահել։ Ես չէի հարցնի, եթե չզգայի, որ դու մի տեսակ եղար, որ դու խառնվեցիր իրար։ Դե ի՞նչ ես թաքցնում, ասա դե նամովը։ Ասա, եթե թաքցնելու բան չունես, խոսա, ասա ու փակենք այս թեման։ Մայրդ էք։ Մայրդ։ Ինչ էր զանգում քեզ։ Չգիտեմ։ Ինչ ա ուզում, պապի։ Ասի չգիտեմ։ Տեսար չպատասխանեցի, որ չեմ խոսել, ինչ իմանամ։ Առաջին անգամ ա զանգում։ Չէ։ Բա ուզածն ինչ ա։ Ինչ ա ուզում էդ։ Լավ, կարևոր չի։ Ինձ ոչ մի բան չի հետաքրքրում։ Ինձ ընդհանրապես իր հետ կապված ոչ մի բան չի հետաքրքրում, ոչ մի բան չասես։ Լևոն, իսկ եթե ասենք մի անգամ, հա, թեկուզ հեռախոսով։ Նվաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ լավ կլինի։
Ես ինչ որ բան եմ բաց թողը։ Կներես, չլսեցի։ Դե ասում եմ, քո ու Մաքսի հետ կապված ես ինչ որ բան բաց եմ թողը։ Չհասկացա։ Ես էլ քո այս վիճակը չեմ հասկանում։ Ես ուղղակի չեմ ուզում, որ վատ բան լինի իրան։ Հա։ Զուտ ընդհանուր չես ուզում։ Ոչ մի անձնական բան։ Հմ։ Դավիթ, չեմ հասկանում, ինչ ես ասում։ Լավ։ Լավ, ես էլ բան չեմ ասում։ Հսա կհասնենք, տեսնենք ոնց հա Մաքսը։ Ապեր ոնց որ երկար նայեցիր, հա? Ապեր ինչ է լավ։ Այս աղջիկը ուղղությամբ էլ չնայեց, պարզ է։ Մաքս։ Ոնց որ եթում է իր արդեն։ Էլի կռիվ է իր անում։ Հա, քեզ ինչ։ Ինչ ես եկել հետևիցս, կարամ իմանամ։ Գալիս եմ, որովհետև նենց ես քայլել, որ սա փողոցի ուշադրությունը քո վրա է։ Գալիս եմ, որ տես գիադեկը չգան քեզ մոտի կանալ։ Ինչ է եղեք, ես լացում։ Էլեն հանգստացի։ Հալավ թարգ էլեն հերիքը։ Կարող ենք հատ նստած ախորժակը սփակվի։ Արդեն ինձ կգայր։ Աճը թող է խամյակի պես պեչենի կրծեիր։ Մաքս, գիտես ինչ։ Խամյակը դու ես։ Հը։ Աճ, ուղակի արի չվիճենք։ Սպասի, խոսում ենք էլի, ես ոքեր չեմ ստիպում։ Ուրեմն մի էլ ասա, դու գիտես ես ինչ եմ մտածում այդ մասին, ինքը քեզ զանգում խնդրումա, որ ինձ համոզես։ Չէ, չէ, լսի ինչ եմ ասում։ Վերջ, պա, վերջ, ես չեմ ուզում իր համասին ոչ մի բան լսեմ, չեմ ուզում իմանամ ուրա ինչ անում, չեմ ուզում լսեմ։ Իսկ եթե իմա ինքը քո կարիքն ունի։ Իմ կարիքը։ Ինչի պետք է իմ կարիքն ունեն։ Իսկան ժամանակ իմ կարիքը չի ունեցել։ Իսկան ժամանակ չի մտածել, որ կարող է ես իրա կարիքն ունեմ։ Ու մենք հիմա իզուր ենք իրար հետ կռվում իր համար։ Ինքը այդքան չարժի։ Ես ուզում եմ դու մի քիչ ներողամիտ լինես։ Ներողամիտ։ Բաներ կան, որ չեն ներվում։ Ես հիմա էլ չունեմ իրա կարիքը։ Հիմա իրա կարիքը չունեմ։ Լավ։ Ու եթե մի անգամ էլ զանգի, դու այսքան իրան կասես, ու նենց կասես, որ էլ ռիսկ չանի քեզ զանգի։ Լավ, հանգստացի։ Հանգիստ եմ, շատ հանգիստ եմ։ Ինչ ես անում։ Թեի կտաս ինձ։ Կտամ, բայց ինչ ես անում։ Ուզում եմ տեսնել ինչ են գրում։ Ուզում ես իմանաս
Երկու տարի առաջվա դեպքը գիտեն թե չէ։ Քաղցր չան ստեր Լիզա։ Ով ոնց ասեք, Մարի Արսենովնա։ Լիզա, Գրիգորյանն ասաց, որ ինչ-որ դեպք ա եղել, հա, դպրոցում քեզ հետ կապված։ Դեպք։ Հա, բայց առանձնապես լուրջ բան չի։ Ասում էր աղջիկներից մեկի հետ կռվել ես, հա։ Կռվել է։ Ու ինչի համար։ Ուղղակի ինքը ասում էր, որ երկիքը կապույտ է, իսկ խոտը կանաչ։ Դիզ ամեն դեպքում ամեն բան կարելի է հանգիստ, նորմալ մարդավարի հարթել։ Մամա, դու ընդհանրապես լսում ես, ես քեզ ինչ եմ ասում, թե ուղղակի տենց մայրական պարտքդ ես համարում, ինչ որ հարցեր տաս, ու քեզ ընդհանրապես հետաքրքիր էլ չի։ Ինչ ես խոսում դու հիմա։ Ուղղակի խնդրում, եթե հետաքրքիր չի, մի խոսացրու մամա, անկապ հարցեր մի տուր, մի ձևացրու իբր քեզ հետաքրքիրը։ Լիզա, քեզ թվում է ինձ չի հետաքրքրում։ Այդպես էլ կա։ Դու ինձ ինչ-որ հարցեր ես տալիս, ես ապուշություններ եմ պատասխանում, մամ, ու դու չես էլ լսում։ Դու ինչ-որ դիժուրնի հարցեր ես տալիս, այսպես պահած, պատրաստած հարցեր ես տալիս, ու անգամ պատասխաններն էլ չես լսում։ Հարց ես տալի մենակ, որ համարես մայրական պարտքդ կատարել ես, մի արա, մամա, խնդրում եմ ուղղակի։ Չես հասկանում դու, Լիզա, որ մենք հիմա շատ բարդ վիճակում ենք։ Դե եթե այդքան ծանրաս, բախվի քո գործերով ու ինձ հարցեր մի տուր, եթե ժամանակ չունես պատասխանները լսելու։ Լսի, դու չես հասկանում։ Ինձ այսօր ասացին, Լիզա, որ եթե այս հարցակումները շարունակվեն, դպրոցը մինչև քննությունների ավարտը կփակվի։ Թող փակվի։ Թող փակվի, մամա, զզվում եմ այդ դպրոցից։ Այդ դպրոցը ինձ խլել է, քեզանից մի արա։ Այդ դպրոցը քեզ գողացել է մեզանից, այդ դպրոցն է մեղավոր, որ դու ու այդ Արտոն ծանոթացա։ Զզվում եմ, արտում եմ այդ դպրոցն էլ քեզ էլ։ Ալո։ Արա։ Մենք ինչ չենք պայմանավորվել, ուր ես գորե, արա։ Նախ առաջինը առաջի։ Երկրորդն էլ ես ու դու ոչ մի բան էլ չենք պայմանավորվել, Թորոս։ Արա, հատկաս ես գալի։ Ստեղ հատկասի հարց չկա։ Ես քեզ իմ համաձայնությունը չեմ տվել, ու մենք ոչ մի բան չենք պայմանավորվել։ Էսի աչքիս ամենասկզբից ինչ որ բան այն չգնաց։ Կգաս մոտես, քեզ լիքը բաներ կա հիշացնելու։ Դպրոցը կոմար առևտրի տեղ չի կարա դառնա։ Խի։ Ես լավ եմ, հետաքրքրվել եմ, լիքը հարուստի լակոտներ են, ջեբները լիքը փող, դրանից էլ լավ առևտրի տեղ։ Դե որ այդքանը գիտես, բայց չես ֆայմում այդ հարուստ երեխեքի հերերը, որ իմանան քեզ ինչ կանեն, կհանեն օթերով քեզ։ Արա, մոռացել ես ով եմ։ Ես չեմ թողա, որ այդ զիբիլը մտնի դպրոց։ Դու պայմանները ստեղծի, մտցնողը կմտցնի։ Մոռացի։ Ես չեմ թողա, որ դրանք մոտիկանան երեխեքին։ Արա, ես էլ մտածում էի քո վրա հույս կարամ դնեմ։ Չես կարա։ Ես հարցով որ հաստատ չես կարա։ Մոռացել ես քո համար ինչեր եմ արել։ Դե երես ով ես տալի, Թորոս։ Չէ, հիշացնում եմ։ Նույն բանն է։ Ես տարբերություն չեմ տենում այդ երկուսի մեջ։ Բայց մեկ է, իմ կարծիքում միտքը չի փոխվում դրանից։ Լավ, արիչի վրազեք, դու հանգիստ քո համար քից բռնի, մտածի։ Ինձ թվում է քո համար էլ լավ կլինի։ Համ փող կաշխատես, համ էլ հետս պրոբլեմներ չես ունենա։ Thank you.
Բայց ո՞նց է դա։ Չգիտեմ, զանգեցի, ասացի գա օֆիս, խոսալու բան կար, ուշանում էր։ Ճղայնացա, զանգեցի, չէր պատասխանում։ Որոշեցի տուն գնամ։ Զանգեցին, ասեմ, որ հիվանդանացում է։ Ուժեղ է, ընդ էս է պետեսել ես։ Չգիտեմ, ես նոր եմ եկել, Դավիթ։ Մի մտածի լավ կլինի։ Ոնց է Մաքսը բժ։ Հայրնեք։ Այո։ Եկեք անցնենք աշխատասենյակ, այստեղ չկանգնենք։ Լավ։ Ինչ այդքան լուրջ է։ Շատ լուրջ է, շատ։ Իսկ Դավիթի հետ կապ ունի։ Դա ինձ մինա է, ես գիտեմ, որ Դավիթ է եկել։ Ուզում եմ հուսալ, որ որևէ կապ չունի, չգիտեմ։ Բայց իրա պապան ինչ ասում, թե իրա համար միևնույն է։ Քես կրակն են գցել ու ասում են, դե Մարի ջան, ոնց ուզում ես տակից դուրս արի, հա? Այնպես չի, Լիզա։ Արդոն ինչ որ կարողանում է, անում է, ուղղակի այս պահին չի կարող որևէ բան անել։ Ինչի՞։ Սրանից ավելի կարևոր գործեր կան։ Կան։ Մաքսը վթարի է ենթարկվել։ Ոնց։ Երբ։ Մի քիչ առաջ զանգեց, ասաց հիվանդանոցում են։ Բժիշկը հիմա Մաքսի մոտ է, ինքն էլ որևէ բան չգիտի, չգիտեմ։ Լավ չի։ Հեչ լավ չի։ Բոլորի ուշադրությունը հիմա մեզ վրա է, ոստիկանություն, նախարարություն, լրագրողներ, չգիտեմ ես։ Մենակ էր մեզ պակասում, հիմա էլ պտի ասեն, որ իմ դպրոցի աշակերտներից մեկը վթարային իրավիճակ աստեղծել ճանապարին։ Ոչ մեկ էդ դպրոցը չի կարող ու ձերքից վերցել։ Դու ամեն ինչ զրոյից ես ասել, նա։ Ոչ մեկ չի կարող, դա քո դպրոցն է։ Որի շրջանավարտներին ինչ-որ մեկը վնասում է։ Մեկը տեսնես, որ հետ էլ կպարձվի։ Իսկ ես շոտ եմ սիրում է։ Ես էլ կեզ։ Գնա քնի արդեն ուշը։ Գնաց։ Մաքսը մեկ-մեկ իրան անտանելի ապահում։ Մեկ-մեկ էլ նենց անտանելի ապահում, ուզում եմ տան սպանել։ Բայց չեմ սպանում, չէ։ Ինչ է, հիմա պետք է լուրջ բան լինի դրա համար։ Ես չեմ ուզում, խնդրում եմ իր Աստված։ Ոնե նենց հարա, որ իրան կարողանեմ ասել, որ ես իրան ոչ մի բանում չեմ մեղադրում ու չեմ նեղացել իրանից։ Thank you.
Ինչպես եք ձեզ զգում։ Լավ, նորմալ։ Երբ եմ դուրս գրվում։ Մի քիչ հետո։ Ձեր հարազատները այժմ բժշկի մոտ են։ Որսա։ Ուզում եք, կարող եք պարկել, մինչև ձեր դուրս գրվելը։ Լավ։ Կներեք, մի բան կարամ խնդրեմ բժշկի։ Այդքան բարդ բան չի, էլի։ Ասեք, լսում եմ։ Մի անհանգստացեք, վտանգավոր ոչինչ չկա։ Թե մի որոշ ժամանակ ցավի, ոտքի շրջանում ցավեր կունենա, կարևորը մի երկու օր անկողնային ռեժիմ պահպանեք։ Շնորհակալ եմ, ճիշտ ասած, մի քիչ վախեցանք։ Վախենալը ո՞րն է։ Զանգումս մեկ վթար է եղել, տղային բերել են հիվանդանոց։ Բայց չեք ասում, որ գիտակից է, ամեն ինչ նորմալ է, որ մենք էլ մինչև գանք հասնենք։ Դավիթ, հիմա անցած բան է։ Հասկանում ձեզ։ Դեվա։ Ամենակարևորը, որ Մաքսի հետ լուրջ բան չի եղել։ Ես հիմա դեղեր կնշանակեմ, սուրց ավերի դեպքում թող խմի։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Կներեք, դուք հիվանդի հարազատներից եք։ Կարող է իմանաք Էլենն ով է, հնարավոր է նրան կանչել։ Էլենը, ես եմ։ Հիվանդն անընդհատ ձեր անունն է տալիս։ Իմ անունը… Ոնց իմ անունը… Այսինքն, ոնց է տալիս։ Անգիտակից է տալ։ Անընդհատ երազում ձեր անունն է տալիս։ Վիճակը շատ ծանր է։ Կներեք, իսկ ես կարամ ներս գնամ։ Ես չեմ միջի, երբ եք խոստանում եմ։ Ես պատրաստ եմ նույնիսկ երբ քո ինքնագոհ ժպիտը ամեն օր տեսնել, ես… Ես պատրաստ եմ քեզ խնամել, որ ոտքի կանգնես։ Մենակ թե աչքերդ բացի հա, խնդրում եմ, Մաքս, ես այնքան բան ունեմ քեզ ասել։ Այդ օրինակ, այն ակումբի օրը, որ ես մենակ էի, նենց վախեցած էի, Մաքս, իսկ երբ որ դու եկար, որ եկար, ինձ թվում էր ես աշխարհում ոչ մի բան չկա, որից ես կարամ վախենամ, որովհետև Մաքսի իմ հետա, որովհետև դու իմ կողքին էիր։ Ես կուզենա ես ամեն ինչը քեզ ասել այն ժամանակ, երբ որ դու ի վիճակի կլինեիր ինձ լսել, Մաքս։ Խնդրում եմ, էլի ուշքի առ։ Ես կթողնեմ, որ
անում, որ ինձ խամյակ ասես։ Բայց մեկ-մեկ։ Չես գործնի։ Հա, ու դու ինձ խոստացել, որ քեզ արդեն կարամ խամյակ ասեմ։ Ու ամենակարևորը պետք է խնամես ինձ։ Ու պետք է լսես ինձ։ Իմ հետ պետք է չվիճես, լավ։ Դու գիտես դու ով ես։ Հա, ձերոս մի քիչ վնասել եմ, բայց հիշողությունը ստերն է։ Ուշ, անորմալ, հիմար։ Ես եմ պահնա, որ ասում են գնա մեռի Արիս իրան։ Քանի մահամրս պարկած էի, արդեն համերը սեր էի խոստով։ Հումարի մեկ։ Սենց կապք են անում արդոտ, կապում են սենց մու արդում։ Ես ուղղակի ուզում էի հասկանալ իրոք ոնց ես մտածում։ Ես կեզ ասեմ, ինձ հիմա ես քեզ կասեմ ինչ եմ մտածում քո մասին, ես… Ո՞նց ես։ Լավ եմ, ամեն ինչ լավ է, գնանք։ Բայց ո՞նց ես քշել, որ սենց բան ա եղել։ Ես մեղավոր չէի։ Լավ, դրա մասին տանը կխոսենք, գնացինք։ Գնացիք։ Սար։ Հան, չխոսեցիր հետը։ Չի պատասխանում։ Լավ, դե հորդ կասեմ կզանգի Արտոյին, կասի, որ հրավիրված են։ Մամ, դե Մաքսը կտեսնի, որ զանգել եմ, հետ կզանգի։ Եթե չզանգել, վաղը դպրոցում ապահովանք ասեմ։ Սար, ամեն ինչ նորմալ է։ Հա, մամա ջան, մի անհանգստացի, ամեն ինչ կարգին է։ Իսկ այն խառը մտքերը անցավ։ Հա, մամա ջան, այս տանում եմ։ Ես երբ է արդնացել գնացել, բա ես կար։ Մինչ ասեմ, դե լավ է, որ Մաքսի հետ լուրջ բան չի եղել։ Այսկապես լավ ապրծել։ Չես այդպես նայում, բարի խնդրում եմ, այդպես մի նայի։ Ես չեմ ուզում դու ուտես հուսահատ նայես ինձ։ Ես բաղում եմ այդ հարցով, ես կլուծ եմ այդ հարցը։ Արտո, քանի դեռ չեն գտել նրան, ով կանգնած է այս ամենի ետևում, իրավիճակը չի շտկվի։ Հասկանում եմ, բայց դա արդեն ոստիկանության գործն է։ Ես ու դու կարծում եմ լավ հասկանում ենք, որ Դավիթի գալուց հետո ինչ-որ տարօրինակ բաներ են կատարվում։ Ես չեմ ուզում այդ թեմայով խոսենք մենք։ Դավիթը էստեղ է, հա։ Հիմա եթե Դավիթը գնաց, Լիլին կիմանա ու նորից կվատանա, Մարի։ Պարզ է, ես հասկացա։ Մարի, արի հասկանանք իրար, լավ։ Արի հասկանանք իրար։ Հասկացա ես։ Լավ հասկացել եմ ամեն ինչ, Արտո։
Մեր բոլոր քայլերը միասին, առանձին առանձին։ Այ միայն Տեր Գրիգորյանների շահերից եմ բխում։ Միայն ես լավ հասկացել եմ ամեն ինչ։ Լսի, հիմա ինչ ես ուզում ինձանից։ Ինչ ես ուզում։ Ես անում եմ ամեն ինչ, ինչ կարում եմ։ Ինչն հարավոր է, մի քիչ համբերել է պետք։ Քո դբրոցը քեզնից ոչ ոք չի խլի։ Էլ ինչ ասեմ։ Ասա, էլ ինչ ասեմ։ Արտո, ես հիմա սիրտ չունեմ հարաբերություններ քննարկելու։ Սիրտ չունես։ Ահ, դու սիրտ չունես։ Դու ոնց չես կարում հասկանաս։ Երեք ես կարող եմ կորցնել իմ որդուն։ Կարող իր այդ բան պատրել։ Ու դու սիրտ չունես, հա։ Դու սիրտ չունես։ Եղավ։ Լավ կլինի, երևի մենք հետո խոսենք։ Հիմա ես գնամ։ Բարի սպասի։ Ճիշտ է, Մաքսերը կավարի ատվել։ Հա։ Լուրջ։ Նորմալ է ամեն ինչ, լավ է։ Դե հա, ինչքան գիտեմ, լուրջ բան չի եղել։ Սառանը գնացել է իրանց տուն տեսնի ոնց է։ Պարզ է, դե լավ բան չի եղել։ Հա, հա։ Ուշացար։ Մի անգամ էլ դժգոհես, հետ եմ տանելու։ Չեմ դժգոհում։ Երեք ասում էր Մաքս աշկերտը բացի ես քեզ կխնամ եմ։ Սենց ես խնամում էլի։ Սրան տեսենք։ Դասի չեմ գնացել, որ քեզ տիրություն անեմ, լույսը ինչ բացվելա, մենակ վերև ներքև եմ անում։ Մի բան է դժգոհում ես, Մաքս, իմ ոտքը քո ոտքից շատ ա ցավում արդեն։ Լավ, բեր, բեր, պետենամ ոնց ես սարկել, բեր։ Բայց կարող ա թունավորես։ Մրքովս չէր անցել է։ Մեզ եթե շահանակ ես քեզ սենց պահել, էդ էլ ստիպված կանում։ Շատ համով է։ Համով։ Դու հաց կերել ես։ Կերել ես։ Վա։ Չեմ հաց ձրել։ Դե գնա, գնա, հաց կեր ես ինձ վատ չոս գամ, էլ է, մեղավոր չոս գամ։ Դու քեզ իվի ճակի ես մեղավոր էլ սկա։ Չեմ համով։ Հելեն, հենակ ինչ որ ասում է իր անկեղծ է իր ասում։ Հետ իմ համար շատ կարևոր է, ուզում իմանալ։